Բարև ձեզ հարգելի դիտողներ, YouTube-յանի Մալիքի եթերում զրուցելու եմ Վառնայի հոգևոր հովիվ Տեր Արմեն Քահանայի հետ։ Բարև ձեզ Տեր Արմեն։ Ողջույն Նարեկ ջան, ինչպես եք։ Շնորհակալություն, դուք ինչպես կգնահատեք Հայաստանում տեղի ունեցած վերջին իրադարձությունները, մասնավորապես հոկտեմբերի 23-ին Հովանավանքում Արագածոտնի թեմից եկած հոգևորականների եւ այնտեղ հոգևոր ծառայությունը դեռ շարունակող եւ հոգևորական ներկայացող Արամ Քահանայի միջև տեղի ունեցած այդ միջադեպը։ Այսինքն թե շատ ցավալի է եւ ցավալի են ավելի ասեմ, դա մեծ խայդարագություն է ուղղակի։ Այսինքն ես չգիտեմ անոնց ներկայությունը ինչու համար էր։ Իրենք եկած էին որբեսի փոխանցեն մայրաթորի որոշումը։ Մենք տեսանք այնտեղ հայ շահեն բերած էր մի գդոր թուղթ Կալիս ներկայացնում էր դեր այրին, որ այս որոշումն այո, բայց ախր մենք միջնատարում չենք ապրում, Նարեկ ջան։ Այսօր կորձում է email, կորձում է WhatsApp, դու կարող ես 1000 ցեվով այդ բան ուղարկել, այդ նամակ ուղարկել, եւ պաստորեն դեր Արամը ստացած է այդ նամակը։ Այսինքն այդպես գալը եւ այդ խայդարակ միջավայրը ստեղծելու նպատակի ինչ է։ Ես դա չեմ կարողանում հասկանալ, եթե ոչ սատրել եւ այնտեղ ինչ որ մի տեսակ գրիվ ստեղծել, խառնիխորն վիճակ ստեղծել, որբեսի ժողովուրդը գիրագի օրը չկարողանա քնալ կամ չցանկանա քնալ եւ ասի ես ինչ կրամ այնտեղ անեմ, այնտեղ գրիվ ալինելու եւ այլն եւ այլն։ Այնպես որ դրա միակ նպատակը այն է։ Ես շատ ցավում եմ, այսինքն ցավում եմ մեր հոգեվորականության համար, որ իրենք ստրգացել են այդ աստիճանի։ Այսինքն դուք 10 քահանայով ոնց որ Եվ որ Քրիստոսին գնացին բռնեն, ասեցին Քրիստոս նրանց ասեց ինչա կարող է եկել եք ինչ որ մի ավազակ եք բռնում։ 10 հոգևորականով դուք գնացել եք այնտեղ որբեսի մի հատ նամակ հանձնեք։ Դուք արժանապատվություն չունեք։ Այսինքն մանավանդ ցավում եմ այդ հայր շուրբի համար, որ գոչվում է հայր շնորհք, եթե սխալ չեմ, մեծ մարդ երկար մորուքով դու ծանոթ ես որպես աղոթող լավ հոգևորական, դու այնտեղ ինչ ես անում։ Ես արժանի ես տեսնում այդ միջավայրին, այդ սատրանքին, որբեսի կաս այդ վիճակի մեջ ներկայանաս։ Դու որպես աղոթող մնացի քո եկեղեցին եւ այնտեղ աղոթի թե դեր Արամին, եւ թե մայրաթորին, եւ թե վարչապետին, այնտեղ քո ներկա լինելը ինչ իմաստ ունի։ Հետո Նարեկ ջան, եւ որ ես տեսնում եմ մեր հոգևորականները իսկապես որ ցավում եմ, այսինքն ցեն ծերները քրբանը քողականների պես են քալում, այս ինչ եղավ էս մեր քահանայության վարգը, ուր հասավ։ Այսինքն ինչ էիք սպասում, այնտեղ դեր Արամը շատ հստակ, ազնիվ, փորձեց, հարցրեց, այս ստորակությունը ում կողմից է, ասեցին, որ դիվանագունից, մայրաթորից, մարդը ասեց, ես դա չեմ ընդունում, ստացել եմ եւ չեմ ընդունում, քո պատասխանը ստացար, կարող ես գնալ խնդրեմ, բայց մարդիկ այնտեղ եկել են սատրանքի համար, չեն եկել զրուցելու համար, այնտեղ է խնդիրը։ Տեր Արամը կամ ինչպես մյուս կողմն է արդեն նրան անվանում Ստեփան Ասատրյանը, այդտեղ մնալով վանքից դուրս չգալով արդյոք իրավիճակը չի լարում, ավելի այսպես չի թեժացնում։ Այսինքն չի թեժացնում, որովհետև այնտեղի իր համայնքը, իր ժողովուրդը իր հետ է։ Մենք ծառայում ենք ժողովրդին, մեր կանոնակիրքը ասում է, որ ժողովուրդը ինքն է ընտրում իր հովիվը։ Նարեկ ջան, դու լավ գիտես, ինձ հետ էլ սենց եղավ, եւ որ եկա ազդեղ Վառնա, ընդդիմացան թե առաջնորդը, թե Էջմիածինը նամակրություն եւ այլն, այդտեղ համայնքը ասեց, մենք սա է մեր հովիվը։ Համայնքը ընտրեց, վավերացրեց եւ մինչեւ այսօր հավասիկ այսօր 1 տարի է մենք այստեղ շարունակում ենք, մեր ժողովրդի հետ ոչ մի խնդրեմ չկա։ Երբ որ ժողովուրդը ինձ չուզենա, եթե ես արժանապատվություն ունենամ եւ ունեմ, այն ժամանակ ես պիտի լքեմ եկեղեցին եւ պիտի գնամ, բայց դուք ուրախ պիտի լինեք, որ դեր Արամի հոդը ուզում է դեր Արամին, աջակցում է դեր Արամին, դուք ինչ եք ուզում։ Դեր Արամը ցեզ ինչ է արել, ցեզ ինչով է խանգարել, ինչ ասեց այդ մարդը։ Իմ ասացի կարորդը չասեց։ Ես 20 տարի ասում եմ, այդ մարդը ոչ մի բան չասեց, բարձավես ասեց մեր եկեղեցում պետք է բարեփոխումներ լինի, բարեգարկում լինի, այն է, բայց այդ չէր պատճառը,
մենք գիտենք պատճառը որտեղ է։ Պատճառը այն էր, որ ինքը լավ հարաբերությունների մեջ է վարչապետի ընտանիքին հետ, գնացել է նրանց տունն օրհնել, իր գինը վարչապետի առաջին գինի եկել է այցելել է եկեղեցի մի խումբ գինիներով եւ ինքը ընդունել է նրանց։ Սա է պատճառը քաղաքական է, պատճառը փարոյական սայտակում չէ, պատճառը այն չէ, որ Տեր Արամը ինչ որ աստվածաբանական կամ հովվական սխալ է արել։ Դուք ինչ տատաստանով եք անում, որ այս մարդուն գարկալուց եք անում։ Կամ ծեր գարկալուծումը քանի որոշ արժի, անգամ եւս ասեմ, մեր եկեղեցու ամբողջ աշխարհի, քրիստոնյա աշխարհի եկեղեցական օրենքների մեջ գարկալուծում չկա։ Կահանան մնում է գարկը վրան մինչև մատեսեք կաթոլիկ եկեղեցին։ Այդքան հիմա որ բռնում են այնտեղ, չէ, ես ինչ են ասում, մանգաբիղձներ, չգիտեմ ինչ է, նույնիսկ նրանց գարկալուց չեն անում, որովհետև գարկը չի առնվում, օծումը չի առնվում։ Դու Բայց կարող ես դեպքում ինչու կա կարգալուծության այդ օրենք ասեմ, կանոն ասեմ, եկեղեցու մեջ այդ բան ինչու կա։ Այդ չկա, գարկալուծումը ուրիշ բան է նշանակում։ Այսինքն, երբ որ դու գարկալուծում ես, առնում ես գարկը, որ ինքը էլ չի կարող բادرակ անել, մգրդություն անել, բսակ անել եւ այլն, բայց օծումը չես կարող անել, ինքը մնում է քահանա։ Դու իրավունք չունես նրան Դե հիմա այդ աշխարհական կարգը վերցրել են Տեր Արամի ձեռքից, ինքը շարունակում է էլի անել։ Պիտի շարունակի, որովհետեւ ասիգա անարդար որոշում մնե, առանց Տատաստանի, առանց բաժարի դու չես կարող ոչ ոքի գարկալույց անել։ Միևնույն բարական, իմ բարական էր, երբ որ ես եկա Վառնա, բոլոր օրինական քայլերը դիմեցի, իրենք ասեցին, մենք քեզ չենք ուզում Վառնայում, բայց ծեր ուզելով չէ։ Եվ որ համայնքի ժողովուրդը ուզում է, դուք ծեր ուզելով չէ։ Եվ որ համայնքը ինձ ասի, քեզ չենք ուզում, ես կթողնեմ կգնամ։ Բայց այսօր ով է ժողովուրդը առնում կամ ժողովրդի գարձիկը ի նկատի ունի, ով ոչ մեկը։ Այսօր ամբողջ Հայաստան, եթե չասեմ 100%, որ չներվես Նարեկ ջան, 80%, 70% այս կաթողիկոսին Կդրիչ Ներսիսյանին չի ուզում։ Լավ, ինչա, քո ուզելով է, կամ ժողովրդի ուզելով է։ Ուրեմն ժողովրդի ասածը նկատի չեն առնում։ Նարեկ ջան, այնտեղ խնդիրը որ մենք գարկ կանոն չունենք այս եկեղեցում։ Մեր եկեղեցում մենադիրություն է։ Եվ մենադերը, ով է մենադերը, Կդրիչ Ներսիսյանը ինչ որ ուզեքն է, որովհետև մարդը 30 տարի մի հատ գլան ստեղծեց, համագարկ ստեղծեց, բոլորի վրա անխտիր կոմպրոմանտներ ունի։ Եվ բոլոր հոգևորականները այսօր ոչ թե միայն վախում են կոմպրոմանտներ են, այլ նաև վախենում են, որ հանկարծ եթե ինքը գնա, իրանք էլ ստիպված պիտի լինեն գնան, որովհետև իրենց բացերը ամեն մարդ գիտե։ Ցավալի են Արեկ ջան, լացելու վիճակ է, քեզ ասեմ, որ լացելու վիճակ է, ցավելու չէ։ Ինչ են ասում մայրաթորից, ասում են պատարակիչ լինելով վերջին շրջանում ոչ հիշել է թեմի առաջնորդին, ոչ կաթողիկոսին, ինչը անընդունելի է, դա ընդունված կարգ է, որ պատարակիչը հիշում է իր վերադասներին։ Եղբայր, բادرակիչը պիտի հիշե իր վերադասը, եւ որ վերադասը արժանի։ Ես օրինակ համար 20 տարի է նրանց անունը չեմ տվել։ Ոչ մեկ, ոչ մի եւ իմ բادرակները լայվ են, սկուշ։ Ամեն գիրագի 20 տարի է իմ բادرակները լայվ են, ես նրա անունը չեմ տվել։ Մի օր ինձ չասեցին ինչու անունը չես տվել։ Հիմա Տեր Արամը չի տվել, մի անգամ, երկու անգամ չի տվել։ 100 տարի տվել է, հիմա երկու անգամ չի տվել, որովհետև ինքը տեսավ, որ այնտեղ անարդարություն կա, ինքը տեսավ այնտեղ սրբություն չկա, եւ եթե բիղձի անունը նշես բادرակին, այդ բادرակը կխանգարվի, դու չես կարա, այդ բادرակը սուրբ բادرակ է։ Եվ մենք ասում ենք բادرակի ժամանակ, եւ որ բարձրացնում ենք սգիը, ասում ենք ի սրբություն սրբոց, սրբությունը սուրբերին չի կարելի մեկը, որ թավաջանել է իր ուխտը, որ թավաջանել է իր առաքելությունը, ինքը իր անունը նշեց որպես ինչ,
Եվ մենք աղոթում ենք շնորհեսես երկայն ավուրս ուղիղ վարդապետությամբ, այսին աղոթում ենք, որ ինքը երկար կյանք ունենա, եղբայր սխալ է, նրա համար էլ Աստված այսօր ասում է, դե էս եք ուզում, դե աղոթեցեք, էս 30 տարի աղոթում եք, որ երկար կյանք ունենա, էս արեք, արժանի եք սրան։ Խնդիրը Նարեկ ջան, ամեն կողմից խնդիր է, ամեն կողմից, երբ որ սրանք խոսեն խնդիր է, լրեն խնդիր է, շարժվեն խնդիր է, որովհետև սրանք իրենց կոնտրոլը գործրել են, իրենք գիտես հիմա ինչի են նման, իրենք նման են մի հավի, որը մորթում ես, վերջին շունչը տապ է տալիս, թևերը տապ է տալիս, գիտեմ որ պիտի գնան, ժողովուրդը ձեզ չի ընդունում էլ, ժողովուրդը այս լուսավոր աշխարհում այլևս ճանաչեց ձեզ, բարեհաջեցեք գնալ, խոսքը ոչ թե միայն կաթողիկոսի մասին է, խոսքը բոլոր այն հոգևորականներին է, որոնք արադավորվեցին Գդրիչ Ներսիսյանը պաշտպանելով։ Այդքան, օրինակ եմ տալիս, չէ, հայր Շնորհքը, որ այսօր գնացել է, եղբայր դու այդքան լավ անպահ ունես, ինչ գործ ունես ընդդեմ։ Մի հատ ընդեղ ավելի փոքր հոգևորական չկար, ավելի գրծեր, որ նամակը դային իրեն որպեսի դանը։ Ես կոչ եմ անում բոլոր մեր ժողովրդին, միանան դեր Արամին, դեր Արամը արդարության ցայնն է, եւ եթե այս ցայնն էլ լրեց, դուք էլ արդարության ցայն չեք լսել։ Բոլոր մեր ժողովրդին, իմ Facebook-յան, իմ YouTube-յան, հանաբազորյա հացի իմ ընտանիքին հորդորում եմ բոլորդ ներկա լինեք Իսհադարումն դեր Արամին։ Դուք մտավախություն չունեք, որ այդ օրը բախում է լինելու կաթողիկոսի եւ Փաշինյանի աջակիցների միջև։ Բախում չի լինի։ Ինչ գիտեք։ Բախում։ Ինչ բախում պիտի լինի։ Մի քանի խուլիգան պիտի կան սատրեն դուրսի եւ այլն։ Այսօր կառավարությունը ընդեղ է, եւ ուր որ կառավարությունն է, այնտեղ գարկ կանոն անպայման կլինի։ Ոչ մի բախում էլ չի լինի, ինչ բախում պիտի լինի։ Եթե իրենք այդքան սրբաբիղձ են, որ պիտի կան բադարակը խանգարեն եւ բախում ստեղծեն, թող կան ավելի խայդարակ կանեն, իրենք ավելի խայդարակ կլինեն։ Էլի եմ ասում, խոսում են խայդարակ են լինում, մի կայլ են արվում, մի քիչ լուրջ մնացեք էլի, մի քիչ լրեք, կարող է ձեր լրությունը ինչ որ մի իմաստով բացատրվի, բայց երբ որ խոսում եք, դուք խայդարակվում եք։ Հետո ինչ ուր եք ուզում դանել եկեղեցին, ուր այսօր օրինակի համար համացանցում է, ով որ գնում է դեր Արամից հաղորդություն ստանա, ինքը զրկվելու է հայ առաքելական եկեղեցու զավակի։ Այս ինչ խայդարակություն է։ Այս ինչ խայդարակություն է։ Որ բադարակը ավելի սուրբ է, արդարի բադարակը, թե ցեզ նման սրբաբիղձների բադարակը։ Չափ սահման ունի, ամեն ինչը չափ սահման ունի, բայց իրենք անցկացրին բոլոր չափեր ու սահմաններ անցան, բոլոր։ Տեսեք, քահանան կարկալույց հրճակված քահանան ասում է կարկալույց եղած կաթողիկոսն ինչ չի կարա կարկալույցը։ Սա Նիկոլ Փաշինյանի խոսքերն է։ Ոչ, սա կանոնակիրքի խոսքերն է։ Մեր հայոց կանոնակիրքի խոսքերն է։ Այն գուսագրոնը, որը խախտում է իր գոսագրոնության ուխտը, անմիջապես կարկալույց է լինում։ Եվ երբվանից է քարեկին խախտել իր գուսագրոնության ուխտը, այդ բահից ինքը արդեն կարկալույց է։ Դու քո կարկալույց վիճակով ինչ կարկալույց ես անում մարդկանը, դու քեզ նայի, դու քեզ նայ, դու կարկալույց ես, գարկ չկա քո վրեն, շնոր չկա քո վրեն, ում ես կարկալույց անում։ Բնական է, նորմալ է, սա ոչ Փաշինյանի խոսքն է, ոչ ալ դեր Արամի խոսքն է, սա կանոնակիրքի խոսքն է։ Այսինքն այսպիսով ցիտելով այդ խոսքերը, որը Նիկոլ Փաշինյանն էր մեկ օր առաջ խորհրդարանում կրկնել, սա ինչ է նշանակում, որ Տեր Արամը միացել է Փաշինյանի քաղաքական ակցիային։ Ինչի Նարեկ ջան, քեզ ասում եմ, ես 20 տարի է խոսում եմ, եւ որ Տեր Փաշինյանը չգար, ինչ կապ ունի Փաշինյանի, եղբայր։ Ինչ կապ ունի։ Բարձրապես տանագը հասավ ոսկորին։ Եվ Տեր Արամը դեսավ, որ հարմար բահն է,
որ բարձրացայինի, դա ինչ կապ ունի Փաշինյանի հետ։ Քո միայն դեր Արամը չէ, որ բարձրացայինեց։ Հետո ինչ, եթե Փաշինյանի կողքին է, ինչ, իր երկրի վարչապետն է, եղբայր։ Ուզեք, չուզեք, սա մեր երկրի վարչապետն է։ Ուզեք, չուզեք։ Այնքան ժամանակ, որ ինքը այդ աթորին նստած է, ինքը իմ երկրի վարչապետն է, իմ բադիվն է։ Ձեզ չի մտահոգում, թե նա հոգևորականների հետ ինչպես է խոսում, վաղ այս հոգևորականներն են, մյուս օրը կարող են են մյուսները լինել, երրորդ օրը դուք կարող եք լինել։ Եթե նույնիսկ ես եմ, եթե ես անարժան եմ, ուխտազանց եմ, թողից հետ էլ սենց խոսի։ Մենք ինչի համար հասանք այստեղ, գիտես Նարեկ ջան, որովհետև հաշվետվություն չկա։ Մեր ժողովուրդը մեզանից հաշիվ չպահանջեց։ Ինչ որ արեցինք, ժողովուրդը աչքը փակեց։ Ինչ որ արեցինք, ինչ օրինազանցություն, ինչ սրբաբղծություն, մեկը մեզ չասեց, որ այդ ուր ես գնում, դու հոգևորական ես։ Փառք Աստծո, այսօր մեկի է լավ, Բաշտոն ունեցող մեկը, վարչապետն, երկրի վարչապետն, որ արդարության կողքին գեցավ եւ ուզեց իր եւ մեր հայ արաքելական եկեղեցին մաքրել սրբաբղծությունները։ Եվ դուք Նիկոլ Փաշինյանի ելույթը լսեցիք վանքերը եկեղեցուց հետ վերցնելու հետ կապված։ Ինչ հետ վերցնելու եղբայր, այս վանքերը ասկինն են, այս վանքերը Հայաստանի Հանրապետության են, ոչ Գդրիչին են, ոչ իր ընտանիքին են, այս ասկի պատկան գալվածներ են, այստեղ Եվրոպայում էլ նույնը, օրինակի համար մեր մոտ Բելգիա։ Եկեղեցին պատկանում է հայ կաթոլիկ եկեղեցուն, բայց գալվածը պետական է։ Եվ մենք ուրախ պիտի լինենք այդ արտահայտության համար։ Պետական գալվածներ են, ինչ որ հայ ժողովրդի կամ ինչ որ հայրենիքի հողի վրա է։ Նույնիսկ նրանք մեր դները, դրանք պետական գալվածներ են։ Պետությունը երբ ուզի քեզ գասի, որ օրինակ կոդան համար, գասի, որ կոդունը ինձ պետքա, կոդունը պիտի պլեմ, ըստեղ ճանապարհ պիտի գա։ Օրինակի համար եմ ասում։ Հիմա մարդը ասում, այս եկեղեցիները ասկաբատկան, պետականաբատկան գալվածներ են, խո չի ասում իմնա։ Վարչապետը չի ասում իմնա։ Ասում ասա պետության է պատկանում։ Եվ վանքերի մեկ մասը պատկանում է պետության, որպես գալված, մյուս մասը պատկանում է Էջմիածին։ Հիմա մարդը ասում է, այս պետականաբատկան գալվածները մենք պիտի հսկենք, թող հսկի եղբայր, լավ է, ինչ է, դա ինչի է ձեզ դխրեցնում, ես չգիտեմ, խո չի տնելու, չի ասում իմ անունին եմ տնելու։ Ձեր եկեղեցին Անտիլիասի ներքո է, չէ՞ գործում։ Հիմա ոչ մի դեղի չի գործում։ Վառնայի եկեղեցին ում է պատկանում։ Մենք հիմա անկախ եկեղեցի ենք։ Մենք հիմա անկախ, այսինքն պատկանել ինչ է նշանակում։ Մայրաթորի թե Կիլիկիո։ Ասեմ, եկեղեցին որպես գալված ոչ մեկուն չի պատկանում, պատկանում է բուլգարահայությանը, բայց իր հոգևորս մենք ընտրում ենք, թե ում ենք դալիս մեր պատկանելիությունը։ Այսինքն օրինակի համար այստեղ Վառնայի եկեղեցին 50 տարի առաջ պատկանում էր Կոստանդնուպոլ Պատրիարքության։ Հետո մի ժամանակ անց թեմական խորհուրդը ժողով արեց, ասեց, որ մեր հոգևոր պատկանելիությունը պիտի լինի Սուրբ Էջմիածնին։ Վաղը մեծ հաջողությամբ կարող ենք ասել, որ այսինքն կանոնադրությունը դեղի թեմական խորհուրդը եւ ծխական խորհուրդն է որոշում։ Եվ վաղը մեծ հաջողությամբ կարող ենք ասել, մենք ոչ ոքի չենք պատկանում։ Ի հոգևորս։ Եթե կաթողիկոս Գարեգին երկրորդին տանեն ԱԱԾ-ի պատվալ, օրինակ, ԱԱԾ-ի պատվալը կլինի վեհարանը, որքան նա այնտեղ լինի։ Հոգևորականներն այսպես են արձագանքում այն մտավախություններին, որ կաթողիկոսին կարող է կալանավորեն։ Դուք ինչ կասեք, կա նման վտանգ։ Արեգ ջան, չգալանավորված այս մարդը ոչ մի բան չի անում։ Միայն քանդում է եկեղեցին։ Գալանավորված ինչ պիտի անի։
Չի գալանավորված երկու պար չի խոսում իր ժողովրդի հետ։ Մի պատկամ չի տալիս իր ժողովրդին։ KGB-ի պատվալից ինչ պիտի ասի։ Այսինքն սուտ են խոսում եւ հավատում են իրենց խոսած սուտին։ Էն ախր տոտով է մեր ներգա Չագերդյալ Հայրաբեդը տոտով է չգիտի խոսել, չի խոսել 30 տարի չի խոսել։ Մի անգամ ես իրան ասեցի մեր ժողովուրդը գարիքը ունի Հայրաբեդի, որ հոգևոր խոսք փոխանցի։ Ասեց խոսում եմ, ասեցի երբ ես խոսել։ Ասեց գնան այ մեր շոհագատը ամեն զատկին ծնունդին խոսում եմ։ Ասեցի որ ես նրա մասին չեմ ասում եմ ժողովրդի հետ կոնտակտի մեջ պիտի մտնես։ Ինչու օրինակի համար երջանկայի շատակ Շնուդա Բադրիարքը գտիների ամեն չորեքշաբթի օրը քարոս դասախոսություն էր խոսում իր հավատացյալներին։ Ասեց չէ մեր ժողովուրդը սենց բան չի ընդունում։ Եղբայր չի ընդունում որ մեկն է։ Եթե չի ընդունում հավա ինչի է գնում աղանդավորների մոտ։ Հավա ինչի է գնում ավետարանականների մոտ, որովհետեւ Աստծո ավետարանի խոսքը լսի։ Ուրեմն ինքը գարիք ունի նրան։ Տեսեք, կաթողիկոսը իր խոսքը ասել է, երբ որ ընդունեց մեր ձևով շարժման ուխտավորներին, ասեց, որ անկախ իշխանության այս գործողություններից եկեղեցին արտասան է, այսինքն իրենք ոչ միտեղ չունեն գնալու, մնալու է մայրաթոռում եւ իր միջև կյանքի վերջ իր ծառայությունը մատուցի։ Թողնա։ Եթե իրան բադիվ է բերում, որ այս կան աստկային ժողովում երկրի վարչապետը այսին ինչ ասել, այսին վարչապետի այդ խոսքից հետո, եթե ինքը դեռ ուզում է մնալ, որպես մեկը, որ խայտարակվեց ոչ թե միայն հայ ժողովրդի աչքին, այլ ամբողջ աշխարհի մեջ, եթե իրան բադիվ է բերում ինքն դեղ մնա, թող մնա, բայց ես կարծում եմ դա իրան բադիվ չի բերում, եւ վերջերս եւ որ տեսանք ուխտակնացություն գազմեցին չգիտեմ այդ ինտիմատիրներն են ովքերն են եւ որ գնացին եկեղեցի ինքը այնտեղ իր ուշքը գործրել էր եթե նկատեցիք մտած ադենը 10 անգամ օրհնում էր ժողովուրդը մինչեւ որ մեկը այնտեղից ասեց որ հերիկա եւ որ պահպանի չգարտած որ պիտի օրհնի պահպանի որ ամենը սովորական աղոթքն է հայրմերեն ավելի մենք գիտենք հոգեորականը շատ դարջ աղոթք է աղոթքի գեսուն մորացավ Եկան իր գողքից հիշեցրին աղոթքը։ Այսինքն սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ մարդը դարաբում է։ Հիմա ես չգիտեմ ինչի է մնում, ինչի է անպայման ուզում մնալ։ Ես չեմ կարծել, որ մի մարդ իր տեղը լինի, ինքը շարունակի այնտեղ մնալ։ Հավանաբար իրեն ստիպող հանգամանքներ կան, որ ինքը չի հրաժար։ Ինչ են այդ հանգամանքները, ես չգիտեմ։ Ես չգիտեմ եւ զարմացած եմ։ Ինչը կարող է լինել։ Հավանաբար քաղաքական պատկանելիություն ունի, կուսակցական պատկանելիություն ունի, KGB-ը ոնց որ ասում են, ինչ է, ով է իրեն բարդատրում, որ այնտեղ մնա։ Դուք հավատում եք, որ կաթողիկոսի եղբայրը կարող է KGB-ի գործակալ լինել, ինչպես վարչապետն է հայտարարում։ Ոչ թե կարող է, սիրելիս մեդիան այդ մասին գրեց եւ Ուկրաինան նրան պահանջեց։ Այսօր կարծում եմ նույնիսկ Ինտերպոլի մագարտագին ինքը պահանջված անձնավորություն է, որովհետև ուկրաինական հարցերի մեջ ինքը մասիվ բաժին ունեցավ։ Հայ եկեղեցու հոգևորականը օդարերգիա պատերազմի մեջ մաս ու բաժին ունի։ Այս սրանից ավելի մեջ ինչ խայտարակություններ է։ Ինչ խայտար։ Այսինքն վարչապետը բան մնաց որ չասեց։ Մի հոգևորական, որ ամեն մի երկիր մի հատ գին երեխա ունի։ Ես մենք իսլամները անցանք իսլամների շեխերը սենց բան չունեն։ Բայց ստենց ոնց է լինում էլի տեսեք հիմա դուք եք ասում երեք ցերեկը Տեր Արամներ ասում որ կաթողիկոսը ամուսնացած է բայց ոչ մեկը փաստեր չեք ներկայացնում Նիկոլ Փաշինյանն է ասում փաստեր չի ներկայացնում ինչքան կարելի է ժողովրդին խոսքերով կներեք ասելու փաստ չներկայացնել Յանում դու չգիտես Չէ ես փաստ չունեմ Նայ Տերտերը 20 տարի է գրում են այդ մասին, բայց երկրի վարչապետը հստակ մի հարց տվեց։
ասեց ազնիվ գտնվի մեզ ասա գին երեխաներ ունես կամ ոչ ինքը պատասխանեց ինքը հերքեց ոչ որովհետև եթե ասեր ոչ վարչապետը հավանաբար պիտի ներկայացներ ապացույցներ բայց ինքը չասեց ոչ եւ չի էլ գարա ասել այո եւ որ դու չես հերքում դա նշանակում է դու համաձայն ես որ այսպես է եւ դու չես հերքում Ամեն դեպքում չեք կարծում, որ նրա լռելը, չհերքելը չի նշանակում, որ նման հայտարարություններն անողները պետք է պատշաճ փաստեր չներկայացնեն։ Ինչ ով ասեց որ աշխարհի բոլոր աշխարհի օրենքով եթե քեզ հարց են տալիս եւ դու չես պատասխանում ուրեմն այդ գասկածը հաստատվում է եւ լրությունը համաձայնության նշան է եւ նույնիսկ այնտեղ մի հատ հայր Զաքարիա գա է իրան հարցրեցին որ գուսագրոնության ուխտը խախտած կաթողիկոսը պետք է գարկալուց լինի ասումա ոչ ասումա դա քննարկելու առարգա է էպա 30 տարի է ինչու չքննարկեցիք ինչու սպասեցիք որ Նիկոլ Փաշինյանը կա եւ ցես խայդարական ինչու Դուք շողակաթի հետ կապված ինչ դիրքորոշում ունեք, արդյոք պետք է այդ հեռուստալի շողակաթը վաղուց պետք է փակվեր արդեն փակված է շողակաթը ինչ են տալիս շողակաթիներ ես շողակաթի ես օրինակ մեծ հաճույքով նայում եմ եկեղեցական կյանք հաղորդումը տեսնում եմ ինչ է տեղի ունեցել եկեղեցու կյանքում այդ միակ հաղորդումն է մի հատ էլ հաղորդում կա Սահակ Պատրիարքին որ այն ժամանակ երիտասարդ էր եպիսկոպոս այդ հաղորդումը տվեց մի տարի այդ նույնը գրգնում են այդ չցանցրացակ ուրիշ հոգևորական չունեք խոսող ես նույնիսկ շողակաթի հետ պատմություն ունեմ ես մի անգամ գրեցի շողակաթին ասեցի որ ես ամեն օր հանաբազորյա հաց հաղորդաշարն եմ պատրաստում եւ ես ուզում եմ իմ տեսանյութերը ցեզ ուղարկեմ 4 ավետարանների մագնություն որ 5 տարի տևեց մերժեցին ասեցի ինչու ասեցին որովհետեւ պետք է մայրաթորը ինքը համաձայնություն տա մայրաթորին ասեցի յանում խոսեցին հետո խոսեցի դնորենույն հետ սկսան ավելի դժվարացնել հա այստեղ Հայաստանում արգելված է green screen-ը Հայաստանում պետք է հadoop ֆորմալներ լինեն ասեցի ես ցես սա կդրամատրեմ էլի չարեցին չեն ուզում սրանք ավետարանի քարոզություն չեն ուզում հոգևոր կյանք չեն ուզում վարչապետը սխալ չի ասում մենք բացի հոգևոր ամեն ինչ կա մեր եկեղեցում մենք հոգևորական չունենք մենք ունենք սքեմավոր պաշտոնակատարներ զիսագադարներ բայց մենք հոգևորական հոգևոր իմաստով ցավիսի մենք չունենք նարեկ ջան զուրը նստենք շիդագը խոսենք անգախ վարչապետի ինչա ովա ինչա արել ինչ չի արել բայց վարչապետի ասած բոլոր խոսքերը 100% ճիշտ են եւ մենք դա վաղուց գիտենք եւ բարձրացնում ենք չերաս մեկ լսող չկա բայց 2018-ին այդպիսով չեն զրկում եկեղեցուն իր խոսքը ազատ խոսքը հայտնելու իրավունքից շողակաթը փակելով եկեղեցու ազատ խոսքը հոգևոր խոսք ուրիշ խոսք չի միայն հոգևորն է եկեղեցու խոսքը չէ նարեկ ջան չէ ձուր է նայեցեք հիմա մեկ ասում են այո բայց ուզում են գործանեն եկեղեցին եղբայր գործանված վերջացած է հիմա որ դու նայում ես այսպես դրսից որ նայում ես եկեղեցին գործանված է եկեղեցականները գործանած են եկեղեցու հոգին ինչ եք ուզում էս եկեղեցուց տալանեցիք մոլորեցրիք ժողովուրդը սաղ գնաց բախավ աղանդավորների մոտ գնաց ինչ եք ուզում հերիքա էլի 30 տարի հերիքա քո քաղաքալությունն է վաղում այսօր ոչ շնորհավոր մեզ թող գնա էլի նշի քո դարետարցը քո քաղաքալության դարետարցը թող գնա ես հիշում եմ լսեք արժանավոր հոգևորականների ժողովուրդը գիտի գնահատել հիմա որ ասում են գնա հիշեցի մի քնա երկը մի օր ուրեմն եւ որ
Երջանկայիշատակ Կարեկին արքեպիսկոպոս Բեկջյանը, որ Կոստանդնուպոլսո դեղաբահ է պատրիարքական, եւ որ ինքը ասեց, որ ես չեմ ուզում ընտրվել որպես պատրիարք, իրանք գիտեք ինչ արեցին։ Մի հատ երգ դրեցին, քեզ խնդրում եմ մի գնա եւ սկսան երգել ժողովուրդը, սրբազան քեզ խնդրում ենք մի գնա։ Սրան ասում ենք խնդրում ենք գնա, ռոբե առաջ գնա։ Դուք այնուհանդերձ ինչու Նիկոլ Փաշինյանի խոսույթը չքննադատեցիք հոգևորականներին ուղված բոսյակներ, մոլագարներ, դուք համաձայն եք, որ երկրի ղեկավարը երկրի խորհրդարանից պետք է հոգևորականների հետ այդ բառապաշարով խոսա։ Բա ով ստիպեց նրան։ Ով սկսեց։ Այնտեղ վարչապետը հետաքրքրական բան ուներ, ասեց, բայց որովհետև ազնիվ է, ինքը չբացահայտեց։ Ասեց, որ մեզ ներ եք կոչում։ Վարչը երկրի ղեկավարին ասում էին, որ ինքը ներն է, պատկերացնում եք, եւ այդ ները հրավերեցին Միրոնովնիկին։ Ինչ զարմանալի է սա, կամ ներ է, կամ ներ չէ։ Հիմա եթե դուք ներ եք կոչում, ինչի եք ներվում, որ երկրի վարչապետն է ցեզ ուրիշ անուններով է կոչում, եւ սխալ անուններ չի դվել։ Ինչ որ ասել է վարչապետը ճիշտ է եւ ես ստորագրում եմ նրա տակ։ Քիչ ասեց, շատ չասեց։ Այդքանը քեզ ասեմ Նարեկ ջան։ Դուք չեք դատապարտում, մի բան էլ քիչ եք համարում Նիկոլ Փաշինյանի այդ խոսքը։ Իրականության նայելով իր ասածները քիչ են։ Ինչ սխալ բան ասեց, կարաս ասել Նարեկ ջան։ Ինչ սխալ ասեց։ Խոսույթը, աշխատելավոճը։ Իրան հունից հանեցին։ Հունից հանեցին, ի վերջո ինքն էլ մորտումիս է, չէ։ Քո ինքը ռոբոտ չի, անսկամ չի ուրիշների նման։ Մարդուն հունից հանեցին։ Գիշեր ցերեկ 20 տարի է կամ 7 տարի է առաջին օրվանից, որ սա նստեց գահին կամ նստեց աթորին, եկեղեցին թեմ է այս մարդուն։ Ինչու՞, որովհետև իրենց հին պարկերը գործվեցան։ Իրենք ուզում են իրենց հին պարկերը, ուզում են դիվանագիտական պասպորտը լինի եպիսկոպոսների ցերկը, ինչ որ Նիկոլը նրանցից վերցրեց։ Ուզում են, չգիտեմ, տիգնապահներով Կաթողիկոսը կնակա, ինչ որ Նիկոլը նրանց զրկեց նրանից։ Ուզում են, ինչ ուզենան, հող առնեն, դուն քննեն, կառավարությունը միջնորդի կամ սպառնան մարդուն եւ գես կինով առնեն նրա հողը կամ տունը։ Նարեկ ջան, քիչ ասեց։ Քեզ ասում եմ, վարչապետը քիչ ասեց։ Շնորհակալություն հարցազրույցի համար։ Շնորհակալություն քեզ Նարեկ ջան, բարի օր։